Մի փոքր շուտ արա, էլի սուս։ Ինչքան շուտ։ Այնքան շուտ, որ քո փողը առաջինը քեզ տամ, էլի։ Ամ ջան, եմ փողը տվի։ Չէ, սա կտամ, ապո, լավ, դրա տալով դուս եմ գալի, տալով բան եմ գալի։ Ա, դե փողը լվացում արա։ Բանը, անոն, ինչ, լվացում, բանին է փչացել եմ, սենց թղթով բանով վրաղ դրել, կետրի թղթով փչացեցի բան արի, որ ծածկեցի այն աղցալի փայը։ Ես մնում եմ մի հատ 100 մանեթ գույնը, տանը սրանք մը զբաղվեմ։ Դե հիմա տես ինչ ենք անում։ Գնում ենք կողես, սաղին տենում ենք, մենք խոսում ենք, ես որոշում եմ դրանցից որ մեկին պատասխանատու դնենք, որ իրանք կարան, որ ի վիճակ են, որ լաբավոյ աշխատեն, բայց ես ու դու մեջին դվիժենիկ ունենանք, էլի, ջոկիր, էդի մեր մեջին, էլի, որ երրորդ մարդ չիմանա։ Դե, всё, էդ մենք գիտենք։ Գնաց որ պետք չէ, ապա եկեք գնանք, ես խոսամ, ապա դուք ավել մենք խոսա, դուք խոսալու ձևն էլ չգիտեք, գրած։ Եկեք գնանք անդի մարդ տնանք, մենք խոսանք։ Ես համոզվեմ, ապեր, որ այն մարդիկ մեզ կտրեն, իրանց գրանցվել է պետք չի, ոչ իրանց գրանցելն է պետք է։ Ասում է, չի տվել, ասել է, մի քանի օրից։ Բա երբ ասի մի քանի օրից, բա 10-ից 15-ը, ասել է, լսի, է։ Ամիսը բրծավ, ոչ մի բան չեմ էլ անելու։ Բա ասքանը տվել է, որ մայիսի 7-ին տղեր ասել այդ մի քանի հոգու հետ բան անես, որ վիրավոր տղեկի հետ։ Ասի, ապեր, չէ, ասի, ապեր, ես էսի դες երեկա լսեմ, էսա, այդ մուծումներս կան եմ, ես ավտոն մաշում եմ, ընկեր ջան։ Ինձ ասի, փող բերեք տվեք։ Հեչի պես մինիմում մի 400, 500 ման էլ փող տեք տասի, ապո ջան, ասի։ Էս էլ ամիսը զբաղվելու մա, հեչի պես, էդ մենակ հաբիկվա զախոդը։ Էն անգամ ամսի մեկին հանեց 800 հազար փող տվեց։ Հաբի բերել ամենակ տարածքի 500 հազարն ա տվել, ու ինձ ասում ա, սենց արա, անուն միջա, մի քանի վաղտից փողը ա, հլա լսեք, ես դվիժել եք ունեմ, դու ինձ ասում ես, էսա պետք, էսա պետք է, ինձ ծախսի փող չի նա տվել, էս երկու օրը գնալ եմ Աբովյան իր անտեն ամապեր։ 100 հազար դրամ ա տալի, ասում ա, ես մայիսի 7-ին, այդ բանի, անուն միջա, ինվալիդ տղեկի տանը ցածս, այդ նվերն է կորավ։ Էս ա տենանք, այդ դրա հարցը ոնց են լուծեմ, այդ վստահելի անձի, հիմա ես մի հոգի ունեմ, ցուցակը հրես ձեռից ա, սենց է դա, 20 հոգի մոտս կա, այն հնգորոս տղերի ա, նշանածով, բանով, ընտանիքով, բանով, կարգել ա մոքրներով, նշանածի տատի պապով, բանով, դրա հարցը որ 100-ից ու մանեթ տան ստամ այդ դրեխին, Աշոտի տղին, դրանը 100-ով խոսած բան ա, էլի, բրատ, շուտվա, պրոստը ասել ա բանից, անունն ինչ ա, մայիսից։ Լալսի, դու հմի գագոյ թիմում ես։ Հա, ես մի իրան բեսապ օգնում եմ, շատ ուժեղ։ Սաղ լծակներս տվել եմ իրանց, օգնում եմ կոնկրետնի։ Այսինքն լոռուն կարում ես, դու դվիժենիկ ասի։ Բեսան, բազես, ես ոչ թե կարում եմ, ես բեսան բել տալիս եմ։ Ասես, լսի, ինչքան ցուցակ ունես դու իմ։ 11-ը։ Հա, 11-ը։ Էլի կարաս ավելացնել մինչև երկուս։ Չեմ խոստանում, չգիտեմ։ Բաց 11-ը մաքուր դվիժենի ա, հա։ Հա։ Հա, այդ 11-ից 3 Երևանից են, դա կարա ալի, թե չէ։ Մին էլ են որ ասում է 70 ա 50-ի տեղ։ Հաստատ։ Հա։ Երևան, թե սաղ տեղերը։ Հլանդե հաստատ դա ստանդարտ գին ալի թվում ա։ Դե էստի ինչքան գիտեմ ստանդարտ չէ, կամ էլ կարող ա չգիտեմ, ասած ավելի լավ։ Ընդի կողքիններից հետ մի խոս այդ հարցով ինչքան ա, ինչքան չի։ Կարող ես քեզ հետ տանեն մեկին 50 տամ, էդ ասա հարց։